Ճիշտ աստողը ինչ որ կա, այն էլ ասում են, ոչ քիչ ոչ ոք։ Ավելի շատ շոուների հետ կապված երևի հիշողությունները պատմացնում։ Թե այդ երգի, բարի։ Ինչ չնա այս ժողովրդական երգի, որ մենք էլ հետը երգենք, որ դեռ մոռացել ենք սովորեցին։ Շանթը չի կրկնում որևէ մեկի։ Ընդհանուր թիմային աշխատանք է երևում, որը շատ բարձր եմ գնահատում։ Տարբեր տարիքի մարդկանց համար հաղորդումներ կան, դա շատ լավ է։ Սիրում ենք, նայում ենք, հարգում ենք, լավ հաղորդումներ կա։ Բնության այս գեղեցիկ պահը, որ նայում ես այգիներին, ծառուցաղիկներին, կարելի է շանթին նմանացնել այդ ծառուցաղիկներին։ Իր երանգներով նման է այս ծաղկին, որ նայելիս հաճույք ենք ստանում, հանգստանում ենք։